Domnul Handanian, անցյալ տարի ապրիլին Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ միջազգային հանրությունը հորդորում է, բայց չեմ հիշում, բայց գաղափարը դա է, հորդորում է, կոչ է անում մի քիչ իջեցնել Արցախի հարցում կարգավիճակի մեր պահանջները. Խնդրում եմ հստակեցնել, եթե իհարկե տեղյակ եք, միջազգային հանրությունը հանձինսում եւ ինչ նշաձող էր առաջարկում միջազգային հանրությունը, դամեք, երկրորդը արդեն համարվա վերջից մեծամասնության, քաղաքական մեծամասնության եւ իշխանությունների բառապաշարից կարգավիճակ բառ ընդհանրապես դուրս եկավ, խնդրեմ նաեւ բացատրեք, ինչով էր պայմանավորված, որ միջազգային հանրություն կոչվածը առաջարկում էր կարգավիճակը իջեցնել, իսկ Հայաստանի իշխանությունները որոշեցին ընդհանրապես կարգավիճակի մասին չխոսել. Երրորդ հարցը, հաշվի առնելով Եվրոպական խորհրդանի հունվարի 18-ի բանաձևը, որտեղ հղում է կատարում Լակվիլայի հայտարարությանը, որի բովանդակությունը ենթադրում եմ քաջատեղյակ եք, արդյոք դուք ստանձնելուց անմիջապես հետո, որովհետև որ կստանձնեք այս պաշտոնը, որևէ մեկը չի կասկածում, մի գոնե խորհրդանական դիվանագիտության հարթակներում կսկսեք խոսել Արցախի կարգավիճակի առանց սահմանափակման իրացման մասին. Շնորհակալություն։ Ես շնորհակալ եմ Արցի համար, ես ուզում եմ նաև հիշեցնել, թե ինչ էր ասում 2022 թվականի ապրիլի 13-ին այս ամբիոնից պարոն վարչապետը, խոսելով նշաձողի հիշեցման մասին և կարգավիճակի մասին, նա ասում էր, որ պետք է հասցեագրել Լեռնային Ղարաբաղի իրավունքները, Ղարաբաղի հայության իրավունքները և անվտանգության հարցերը և դրանից բխեցնել կարգավիճակ, և կարգավիճակը այստեղ միջոց է։ Ես կարծում եմ, այս մոտեցուման հետ որևէ փոփոխություն տեղի չի ունեցել, և այսօր Լեռնային Ղարաբաղում տերող հումանիտար իրավիճակը Ադրբեջանի կողմից էթնիկ զտման քաղաքականության իրականացումը Լեռնային Ղարաբաղի հայության նկատմամբ եւս գալիս են փաստելու, որ մենք պետք է առաջին հերթին կայուն երաշխիքներ ստեղծենք Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների եւ անվտանգության ապահովման համար։ Իսկ ինչ վերաբերում է Եվրախորհրդարանի ընդունած բանաձևին, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել այս ամբիոնից Եվրախորհրդարանի մեր գործընկերներին և դականեմ նաև մի քանի օրից Եվրանեստ խորհրդարանական վեհաժողովի շրջանակներում։ Ես կարծում եմ, դա շատ կարևոր բանաձև է և մենք պետք է ամեն ինչ անենք, որ խորհրդարանական մակարդակում ընդունված այդ բանաձևը գործադիր մակարդակում իր արտահայտումը գտնի։ Արձագանք Հան Խանդանյան, ամեն դեպքում հարցս շատ ավելի հստակ էր, Նիկոլ Փաշինյան ասեց, միջազգային հանրությունը մեզ հորդորում է իջեցնել նշաձողը, ուզեմ հասկանամ, ինչ նշաձող էր առաջարկվում, որովհետև այդ ելույթի ժամանակ անվտանգությունից կարգավիճակ բխեցումը ոնց որ թե առաջնային թեզը չէր, դա դարձավ մի քիչ ավելի ուշ, երբ իշխանությունները դադարեցին խոսել ուղիղ կարգավիճակի մասին։ Այսօր խնդրում եմ այդ հարցին անդրադառնալ վերջը վերջը, եթե տեղյակ եք ասեք, եթե տեղյակ չեք ասեք, չգիտեմ վարչապետն ինչ է ասել, ինչի նկատի ուներ։ Երկրորդը, իհարկե ճիշտ եք ասում, մի քանի օր հետո Եվրանեստի խորհրդանական վեհաժողովի ժամանակ բոլորս շնորհակալություն կհայտնենք, ես օրինակ բազմաթիվ պատգամավորների Եվրախորհրդանի, ովքեր համահեղինակել են այդ բանաձևը, ովքեր խոսել են, ու 19-ի բանաձևի, հունվարի 19-ի մասին, խոսել են Արցախի մասին, նրանք, ովքեր կողմ են քվեարկել, շնորհակալություն եմ մատնել, բայց եկեք ընդունենք, որ շատ պարադոքսալ կլինի, որ Եվրախորհրդանը խոսում է կարգավիճակի մասին, որտեղ Լակվիլայի հայտարարությունը կարգավիճակի մասին է խոսում, ավարտեք, իսկ Հայաստանի խորհրդարանը, խորհրդանի մեծամասնությունը կարգավիճակ բառը ընդհանրապես հանել է իր լեքսիկոնից։ Շնորհակալություն։ Պարոն Խաչատրյան, նշաձողի հետ կապված ձեր դիտարկումը իջեցնելու, ես կարծում եմ պետք է ընթերցել օրինակ դրան նախորդած համանախագահ երկրների հայտարարությունները, ես կարծում եմ, որ նշաձողի մասի իջեցման մասին
հորդորները Հայաստանին միայն 44 օրյա պատերազմից հետո չեն եղել, եղել են նաև դրանից առաջ ողջ բանակցային գործընթացի ընթացքում եւ ուղղակի բաց եւ թափանցիկ լինելու համար հանրության առաջ վարչապետը այստեղից դա հնչեցրել է։ Այո, շնորհակալություն։ Գեղամ Նազարյան, համեցեք։